Իտալիայում Կամպի Ֆլեգրեի սուպերհրաբխի տարածքում տեղի է ունեցել երկրաշարժ, որն ամենաուժեղն է դիտարկումների պատմության մեջ։ Մահաբեր փոթորիկը հարվածեց Միացյալ Նահանգներին ընդամենը 3 օրվա ընթացքում գրեթե 100 տորնադոներով, իսկ Բրազիլիայում քամու ճնշման տակ փլուզվել է քաղաքի երկհարյուրամյա խորհրդանիշը։ Բայց մեկ այլ տարր ավելի արագ է քանդվում, քան շենքերը, ճանապարհները եւ ամբողջ շրջանները ոչնչանում է կարեկցելու մեր կարողությունը։ Այս եւ մարտի 12-ից 18-ը ընկած շաբաթվա ընթացքում տեղի ունեցած կլիմայական իրադարձությունների մասին դիտեք հետևյալ ակնարկում։ ԱՄՆ Մարտի 14-ից մինչև 16-ը մահացու փոթորկի ճակատը շրջեց ամբողջ Միացյալ Նահանգներով, իր հետևից թողնելով քաոս եւ ավերածություններ, այն առաջացրել է տորնադոներ, փոշու փոթորիկներ, անձրևներ, ձյան տեղումներ եւ անտառային հրդեհներ, ընդգրկելով Կալիֆոռնիայից մինչև Ալաբամա հսկայական տարածքները։ 3 օրվա ընթացքում 100 պտտահողմ է գրանցվել երկրի միջին արևմուտքում եւ հարավում, ամբողջ տարածքները վերածելով ավերակների։ Ամենաշատը տուժել է Միսուրի նահանգը, որտեղ 12 մարդ է զոհվել, իսկ ավելի քան 500 տուն ավերվել է Պոպլար Բլեֆ քաղաքում։ Սենթ Լուիս շրջանում EF2 կատեգորիայի հզոր տորնադոն անցավ մոտ 50 կիլոմետր խիտ բնակեցված տարածքներով։ Ավելի քան 1 կիլոմետր լայնություն ունեցող խորցանուտը հաճախ փոխում էր ուղղությունը եւ հասցնում լուրջ վնաս հասցնել առնվազն 9 բնակեցված տարածքներին։ Ալաբամայում 2 մարդ է մահացել փոթորկի հետևանքով եւ լուրջ վնասներ են գրանցվել 52 շրջաններում։ Արկանզասում ռադարները 1 օրվա ընթացքում գրանցել են առնվազն 10 տորնադո, այդ թվում 4-րդ կատեգորիայի 2 հզոր տորնադո։ Սա 28 տարվա ընթացքում տեղի ունեցավ առաջին անգամ։ Քուշման եւ Քեյվ Սիթի քաղաքներն այնքան են վնասվել EF3 հորցանուտից, որ որոշ թաղամասեր դարձել են անճանաչելի։ Միսիսիպիում Թայլերթաուն փոքրիկ քաղաքը ընդամենը 1 օրում 2 անգամ ենթարկվել է տորնադոների հարվածների։ Հորտառատ անձրևի պատճառով նահանգում հեղեղումների մասին նախազգուշացումներ են եղել։ Եվ ի հավելում քաոսի 3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել Միսիսիպիի կենտրոնական հատվածում։ Փոթորիկ քամիները նաև լայնածավալ անտառային հրդեհներ են առաջացրել Օկլահոմայում, Տեխասում եւ Կանզասում։ Մի քանի քաղաքներում շտապ տարհանում է հայտարարվել։ Օկլահոմայում հրդեհը ոչնչացրել է ավելի քան 400 տուն, ինչի հետևանքով զոհվել է առնվազն 4 մարդ, վիրավորվել ավելի քան 140 մարդ։ Քամիները, որոնք հասնում են ժամում 136 կիլոմետր արագությամբ, ուժեղ փոշու փոթորիկներ են առաջացրել Տեխասում եւ Կանզասում։ Տեսանելիությունը կտրուկ ընկել է, ճանապարհները վերածելով մահացու թակարդների։ Ավելի քան 30 վթար է տեղի ունեցել Լաբոբոկ եւ Ամարիլո քաղաքների տարածքում, որոնց հետևանքով 4 մարդ է զոհվել։ Իսկ Կանզասում միջպետական համար 70 մայրուղու վրա փոթորիկը առաջացրել է զանգվածային վթար, որի հետևանքով զոհվել է 8 մարդ, եւ 46-ը վիրավորվել են։ Այս փոթորիկը Միացյալ Նահանգներում դարձավ վերջին տարիների ամենաավերիչ փոթորիկներից մեկը։ Օդերևութաբաններն այն անվանել են բարձր ինտենսիվության էքստրեմալ եղանակային իրադարձություն։ Չնայած տորնադոների բռնկումները տեղի են ունենում մարտին եւ ապրիլին, այս անգամ եղանակային հզոր իրադարձությունները համընկել են միմյանց հետ, դրանք հատկապես վտանգավոր դարձնելով, եւ հանգեցրել են վիթխարի ավերածությունների եւ առնվազն 42 մարդու մահվան։ Պերուում հորթառատ անձրևները ջրհեղեղների, ցելավների ու սողանքների պատճառ են դարձել։ Ապուրիմակ շրջանի Այմարայես նահանգում մարտի 12-ին սելավը հեղեղել է Պերում Բրազիլիայի հետ կապող կենսական նշանակություն ունեցող միջօվկիանոսային մայրուղու ավելի քան 100 մետրը։ Մի քանի մեքենաներ, որոնք կանգ էին առել վտանգավոր անձրևի ավարտին սպասելու համար, քշվել են ուժգին սելավից։ Փրկարարները փորձել են մարդկանց դուրս բերել հեղուկ ցեխի հոսքից։ Առնվազն 3 մարդ զոհվել է, 9 անհետ կորել են։ Նույն օրը տարածաշրջանի ամենամեծ քաղաքի Պունոյի փողոցները վերածվել են գետերի։ Ոստիկանները փրկել են ջրից ուղղակում հայտնված մարդկանց։ Մարտի 15-ին կենտրոնական Պասկուանուկո մայրուղու մի հատվածում սողանք է տեղի ունեցել, մայրուղին ծածկելով քարերով եւ ցեխով։ Հարյուրավոր մեքենաներ արգելափակվել են, իսկ ուղևորները ստիպված են եղել ոտքով անցնել վտանգավոր տարածքը։ Իսպանիա Մարտի 13-ին կեսօրին Տորեմենդո քաղաքում հանկարծակի, բայց հզոր փոթորիկը քամու ուժեղ պոռթկումներով եւ տորնադոյով ավերածությունների հետք է թողել քաղաքի կենտրոնում, տապալելով ծառերը, էլեկտրահաղորդման գծերի հենարանները, ցանկապատերը, պոկելով քիվերը եւ նույնիսկ տապալելով շենքի մի մասը։ Ականատեսները պատմում են, որ աղետը մոլեգնել է ոչ ավելի, քան 10 վայրկյան, սակայն դա բավական է փողոցները քաոսի վերածելու համար։ Բնակիչները հրաշք են համարում, որ զոհեր եւ վիրավորներ չկան։ Բրազիլիա Մարտի 12-ին Բրազիլիայի բնակիչները կրկին հայտնվեցին աղետի ջիրաններում։ Սան Պաուլո քաղաքում անձրևները հեղեղել են փողոցները, որոշ շրջաններում կարկուտ է տեղացել, իսկ քամին տապալել է ավելի քան 340 ծառ։
Դրանց թվում էր քաղաքի պատմական խորհրդանիշը, 200-ամյա ծառը, 30 մետր բարձրությամբ։ Եղանակային կայանների կողմից գրանցված քամու առավելագույն արագությունը ժամում 63 կիլոմետրից պակաս էր, սակայն գնահատելով ավերածությունների մասշտաբները, փորձագետները եկել են այն եզրակացության, որ քաղաքի կենտրոնական հատվածում պոռթկումները գերազանցել են ժամում 100 կիլոմետրը։ Իսկ վնասի տեղային բնույթը հուշում է, որ դա միկրոպոռթկում է եղել։ 33 ճանապարհների երթևեկությունը արգելափակվել է, մոտ 174,000 տնային տնտեսություն մնացել է առանց էլեկտրականության։ Տաքսու վրա ծառի ընկնելու հետևանքով ուղևորները վիրավորվել են, իսկ վարորդը, ցավոք, մահացել է։ Բրազիլիայի մեծությամբ երկրորդ քաղաքում, Ռիո դե Ժանեյրոյում, փոթորիկը կաթվածահար է արել երթևեկությունը։ Սանտոս Դյումա օդանավակայանը հետաձգել է չվերթները, մասամբ խափանվել է մետրոյի եւ քաղաքի ամենամեծ հիվանդանոցներից մեկի աշխատանքը։ Սիդադի Նովա տարածքում 21 տարի նույն վայրում գործող կրկեսը ահռելի վնասներ է կրել, քամին պարզապես քշել է նրա մետաղական կառուցվածքը։ Իտալիա։ Մարտի 14-ին հորդառատ անձրևներից հետո Իտալիայի Տոսկանա եւ Էմիլիա-Ռոմանիա շրջանները հեղեղվել են հզոր ջրհեղեղներով։ Տուրիստական հանգստավայրերը բառիս բուն իմաստով խեղդված էին ջրի մեջ։ Մուջելլոյում 12 ժամից էլ քիչ ժամանակում տեղացել է մինչև 110 մմ անձրև։ Ֆլորենցիայում մեկ ամսվա տեղումներն ընդամենը ընկել են մի քանի ժամում։ Մի շարք քաղաքներում տագնապի կարմիր մակարդակ է հայտարարվել։ Փակ են կրթական եւ հասարակական հաստատությունները, այդ թվում հայտնի Ուֆիցի պատկերասրահը։ Սողանքների պատճառով մի քանի փոքր քաղաքներ անջատվել են արտաքին աշխարհից։ Ափից վարարած գետերը քշել են մեքենաները։ Էմիլիա-Ռոմանիայում ռեկորդային ջրհեղեղների պատճառով Բոլոնիա քաղաքի իշխանությունները տարանել են առաջին հարկերի բնակիչներին։ Առնվազն 5 տորնադո է նկատվել Ֆերարա նահանգում, տեղացել է մինչև 7 սանտիմետր տրամագծով խոշոր կարկուտ։ Մարտի 13-ի գիշերը 4.6 մագնիտուդով ուժեղ երկրաշարժ է տեղի ունեցել Կամպի Ֆլեգրեի գերարաբխի տարածքում, մոտ 2.5 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Պոզուոլի քաղաքի և նեապոլիտանական Բանյոլի թաղամասերի միջև։ Երկրաֆիզիկայի և հրաբխագիտության ազգային ինստիտուտի տվյալներով, այս սեյսմիկ իրադարձությունն ամենաուժեղն էր տարածքում գործիքային դիտարկումների ողջ պատմության մեջ։ Նույն գիշերը 44 ցնցումներից բաղկացած սեյսմիկ պարզ տեղի ունեցավ մինչև 1.7 բալ ուժգնությամբ։ Երկրաշարժը լրջորեն վախեցրել է տեղի բնակիչներին, ովքեր արդեն երկար ժամանակ լարված վիճակում են, ապրելով Եվրոպայի ամենամեծ սուպերհրաբխի կողքին, որը ակտիվության հստակ նշաններ է ցույց տալիս։ Պոզուոլիում մի կին վիրավորվել է կախովի առաստաղի փլուզման պատճառով։ Նեապոլիտանական Բանյոլիում հրշեջներն օգնել են դուրս գալ մի քանի մարդկանց, ովքեր հայտնվել են թակարդում, քանի որ մուտքի դռներն արգելափակվել են։ Այս շենքի ստորին հարկերի բնակիչներն ինքնուրույն դուրս են եկել պատուհաններից։ Շենքերի թափվող բեկորները, այդ թվում Սուրբ Աննա եկեղեցու զանգակատան մասերը, կոտրել են կայանված մեքենաների ապակիները։ Նեապոլ, Պոզուոլի եւ Բաոլի քաղաքներում իշխանությունները տարանել են ավելի քան 300 մարդու։ Հաջորդ երկու օրերի ընթացքում մարտի 14-ին եւ 15-ին հաջորդեցին 3.5 եւ 3.9 բալ ուժգնությամբ երկրաշարժեր, որոնք մեծացրեցին տագնապը տարածաշրջանում։ Հարկ է նշել, որ 6 բալ ուժգնությամբ երկրաշարժը, որը տեղի է ունեցել մարտի 13-ին, տեղի է ունեցել Կամպի Ֆլեգրեի գերարաբխի տարածքում գետնի վերելքի արագության արագ աճի ֆոնին։ Մարտի կեսերին այն հասել է ամսական 30 մմ-ի, գերազանցելով նախկին 2024 թվականի ցուցանիշը։ Ռումինիա։ Մարտի 13-ին Ռումինիային հարվածել են փոթորիկներ, ամպրոպներով, անձրևներով եւ ուժեղ քամիներով։ Մայրաքաղաք Բուխարեստում քամին արմատախիլ է արել 61 ծառ, վնասելով տասնյակ մեքենաներ։ Իսկ Վրանչա թաղամասում մարդ է մահացել ծառի տապալման հետևանքով։ Փոթորիկը պոկել է Սուչավա թաղամասի բազմաբնակարան շենքի տանիքը, իսկ Սատու մարում աղետը շրջել է բեռնատարը։ Լեռնային շրջաններում քամու պոռթկում է գրանցվել ժամում 183 կիլոմետրից ավելի արագությամբ։ Կարկուտը, որը տարվա այս եղանակի համար չափազանց անտիպ երևույթ է, տեղացել է երկրի շատ շրջաններում եւ ճանապարհները վերածել սահադաշտի։ Բրաշով քաղաքում այն վնասել է բույսերը, իսկ կարկուտի հարվածներից կոտրվել են մեքենաների ապակիներն ու թափքերը։ Կլուշ թաղամասում կայծակը հարվածել է բնակելի շենքին, հրդեհ է բռնկվել, իսկ Մարամուրես թաղամասում տապալված ծառերի ու սյուների պատճառով առանց էլեկտրականության են մնացել 13 բնակավայրեր։
Այս թողարկման վերջում ուզում ենք մեր սիրելի հանդիսատեսին առաջարկել ևս մեկ թեմա՝ մտորելու համար։ Կլիմայական աղետների թիվը և ծանրությունը շարունակում են աճել, և բնականաբար զոհերի ու մահերի թիվը մեծանում է։ Լուրջ կատակլիզմից փրկված ականատեսների արձագանքներից հայտնի է, որ շատ դեպքերում մարդիկ գոյատևում են այնտեղ, որտեղ կա փոխադարձ օգնություն, կարեկցանք և աջակցություն, գրեթե անհնար է միայնակ դիմակայել տարերքին։ Առաջին ժամերին և երբեմն նույնիսկ օրերին փրկարար ծառայությունները պարզապես չեն կարողանում հասնել ողբերգության վայր։ Եվ այդ դեպքում միակ հույսը մնում է մոտակայքում գտնվողների վրա։ Բայց ճշմարտությունն այն է, որ ողբերգությունը միշտ չէ, որ անհրաժեշտ արձագանք է առաջացնում։ Մեր հոգեկանն աշխատում է այնպես, որ եթե մեկ մարդ մահանում է, մենք կարեկցանք ենք զգում։ Բայց երբ խոսքը վերաբերում է հազարավոր կամ միլիոնավոր զոհերին, դա արդեն վերածվում է չոր վիճակագրության, և կարեկցանքը չի աշխատում։ Մնում է միայն վախը։ Իսկ եթե ես հայտնվեմ նրանց տեղում, որքան շատ աղետներ և զոհեր տեսնենք, այնքան ավելի քիչ կարեկցանք և օգնելու ցանկություն կառաջանա, փոխարենը կաճի եսասիրությունը և միայն սեփական կյանքը փրկելու ցանկությունը։ Գիտնականների կարծիքով, եթե շատ մոտ ապագայում ոչինչ չձեռնարկվի, կլիմայական աղետներն այնքան կզարգանան, որ հսկայական թվով մարդկային կյանքեր կխլեն։ Բայց արդյոք մենք ուզում ենք ապրել մի աշխարհում, որտեղ յուրաքանչյուրն ապրում է իր համար։ Արդյոք մենք ուզում ենք հայտնվել մի իրավիճակում, երբ յուրաքանչյուրը կարող է մենակ մնալ տարերքի դեմ, թշնամաբար տրամադրված մարդկանցով շրջապատված։ Սա ևս մեկ ծանրակշիռ պատճառ է, որպեսզի մենք գործենք հիմա, կլիմայական ճգնաժամը լուծելու համար։